Պարոն Փաշինյան, արտգործնախարարը ի՞նչ նկատի ուներ, երբ ասում էր Թուրքիան բացում է։ Նկատի ուներ, որ մենք հիմա, մինչև հիմա Թուրքիայից ապրանքներ արտահանելու համար պետք է դա չէր կարող, որովհետև ապրանքը երբ որ առնում ենք որևէ երկրից եւ արտահանում ենք ուղիղ որևէ տեղ, պետք է նշվի բանի երկիրը, հասցեատեր առաքման երկիրը։ Նախկինում օրենսդրությամբ, իրանց կարգավորումներով Հայաստանը երկրների ցանկում չկար եւ ձևակերպվում էր երրորդ երկիր, երրորդ երկրից նոր արտահանում էր Հայաստան։ Այսինքն գիտեք, որ Հայաստանում բազմաթիվ թուրքական արտադրության ապրանքներ կա եւ դա լրացուցիչ, այսինքն տանում են ուրիշ երկիր, ձևակերպում են, նոր են բերում։ Հիմա իրանք ձևակերպում են, որ այդ ցանկում ուղիղ կարողանան ոչ թե ուղիղ ֆիզիկապես, այլ որպես բանի երկիր, առաքման երկիր Հայաստանը նշվի, այդ նկատի ուներ։